Եղանակային կանխատեսումների մասին մեր տարածաշրջանում ինչ եղանակ է սպասում Սամսկա Ջավախեթյան մինչև հունվարի 28-ը։ Շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյալներով շաբաթվա ընթացքում Սամսկա Ջավախքում կպահպանվի անկայուն եղանակ։ Հունվարի 22-ից 23-ը ողջ տարածաշրջանում սպասվում է ձյուն, օդի ջերմաստիճանը կնվազի մինչև մինուս 17 աստիճան։ Շրջակա միջավայրի ազգային գործակալության տեղեկատվության համաձայն հունվարի 22-ից 23-ի առաջին կեսը մարզում սպասվում են թույլ ձյուն։ Օդերևութաբանները կանխատեսում են, որ հունվարի 22-ի երեկոյան ժամերին ցրտահարությունը կմեղմանա, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի։ Հունվարի 24-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, հունվարի 27-ից 28-ը ողջ մարզում կվերսկսվեն առատ տեղումները։